եւ Գրիգորյանը հերոսական քայլ են արել։ Լոս Անջելես Քաունթիի շերիֆի վարչության երկու օգնականներ իսկական հերոսություն են գործել Մալիբուի ափերի մոտ օվկիանոսում կորած եւ ջրի մեջ ընկած երկու պարապլաներների կյանքը փրկելու համար։ Դեպքը տեղի է ունեցել ուրբաթ օրը մոտ ժամը 12:30-ին Մալիբուի Carbon Beach տարածքում։ Տղամարդն ու կինը սկսել էին պարապլանով թռիչքը պարզ եղանակին, սակայն շուտով տարածքում խիտ մառախուղ է առաջացել, ինչի հետևանքով նրանք կորցրել էին կողմնորոշումը եւ ընկել օվկիանոս։ Պարապլաներները սկսել են խեղդվել, քանի որ ծանր սարքավորումները քաշում էին նրանց ներքև, իսկ լարերը փաթաթվել էին ոտքերին, խոչը դոտելով շարժվելուն։ Օգնության կանչին արձագանքել են շերիֆի օգնականներ Քրիստոֆեր Մատկինն ու Սևակ Գրիգորյանը։ Մատկինի խոսքով դեպքի վայրում տեսանելիությունը գրեթե զրոյական էր, նրանք սկզբում միայն կարողացել են տարբերել պարաշուտի ուրվագիծը։ Մարմնի վրա ամրացված տեսախցիկների կադրերում երևում է, թե ինչպես են շերիֆի օգնականները թողնում իրենց սարքավորումները ավազի վրա եւ վազում օվկիանոս։ Ջրի մեջ հասնելով տուժածներին, նրանք դանակներով կտրել են լարերը, ազատելով պարապլաներներին։ Իրավիճակը շատ լարված էր, տուժածները վախից մեզել էին ներքև քաշում, բայց մենք կարողացանք նրանց հանգստացնել եւ անվտանգ դուրս բերել ջրից, առանց վնասվածքների, պատմել է Մատկինը։ Սևակ Գրիգորյանի խոսքով փրկվածները շնորհակալություն են հայտնել իրենց կյանքի փրկության համար։ Տուժածներին բժշկական օգնություն է ցուցաբերվել տեղում։ Ամեն ինչ կարող էր շատ վատ ավարտվել, բայց մենք նույն կերպ էինք մտածում եւ արագ գործեցինք, նշել է Գրիգորյանը։